Իդեպ վերջին շրջանում բավական հետաքրքրաշարժ լուրեր են պատտվում ազգային ժողովի պատգամավոր երկրապահ կամավորականների միության նախագահ Սասուն Միքայելյանի անվան շուրջ, Միքայելյանի եւ իր կուսակցության կառավարող քաղաքացիական պայմանագրի միջև գոյություն ունեցող հակասությունների համատեքստում։ Հիշեցնեմ, Միքայելյանը տևական ժամանակ չէր մասնակցում ազգային ժողովի նիստերին, իսկ մամուլում լուրեր էին տարածվում, թե նա պատրաստվում է վայր դնել պատգամավորական մանդատը, կամ ինչպես մամուլը գրում էր, շպրտել երեսներին։ Ինքը Սասուն Միքայելյանը լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, թե եթե մենք դասեր չքաղենք, այս թավշյա հեղափոխությունը մեր կողմից կդառնա թավշյա հեռացում։ Իրականում Սասուն Միքայելյան քաղաքացիական պայմանագիր հարաբերությունները լարվեցին, կամ արդի հայերենով ասած, սկսեցին բոլոլա դառնալ, հատկապես Աբովյանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ, երբ Միքայելյանը չսատարեց Մարսպետ Պետրոսյանի առաջադրած թեկնածուին։ Ավելին, այդ ժամանակ ակտիվ խոսակցություններ էին պտտվում, որ Սասուն Միքայելյանը աշխատում է հենց Ռոմանոս Պետրոսյանի դեմ։ Փոխադարձ հրապարակային մեղադրանքներին հաջորդեց կառավարող կուսակցության համաժողովը, և երբ վարչության կազմ և նախագահ էին ընտրում, պարզվեց, որ գործող նախագահ Սասուն Միքայելյանը չի ընտրվել նույնիսկ վարչության անդամ։ Կուսակցության անդամներն իհարկե փորձում են այնպես անել, որ գոնե մամուլը յուղ չլցնի կրակին։ Ասում են, թե որևէ լուրջ բան տեղի չի ունեցել, որ Սասուն Միքայելյանը կուսակցության հիմնադիր անդամներից է և որ նա չի պոկվի իր թիմից և այլն։ Հասկանալի է, որ քաղաքական կյանքը չի կարող զերծ մնալ այս կարգի հակասություններից, հատկապես եթե կուսակցությունը համեմատաբար նոր է և միաժամանակ կառավարող։ Այս դեպքում ավելի հավանական են դառնում տարբեր անցած դիրքերի ամրապնդման կամ, ինչպես ասում են, դեմք դառնալու ջանքերը, և պարարտ հող է ստեսվում տարբեր թևերի առաջացման և այդ թևերի միջև մրցակցության համար։ Այս ամենը բնական է ու նորմալ, եթե սահմանափակվում են ներկուսակցական քննարկումների տարածքում։ Իսկ եթե կուսակից ընկերները բանավիճում են հրապարակային հարթակներում և մամուլի միջոցներով, ուրեմն հարցն ավելի լուրջ է և գործ ունենք մի իրողության հետ, որին դարձյալ արդի հայերենով կարելի է կոչել քաղաքական բոլոլա։ Ինչ հանգուցալուծում կունենա այս քաղաքական բոլոլան, դժվար է ասել։ Արայիկ Հարությունյանն ասում է, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կքննարկի այն մտահոգությունները, որոնք ունի Սասուն Միքայելյանը։ Այդ քննարկումներում բնականաբար վճռորոշ նշանակություն կունենա Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը։ Լավ մնացեք։